Հիմա ինչպեսի բանակ ունենք ձեզ եւ արդյոք այն կկարողանա առաջիկա մարտահրավերներին դիմակայել։ Մենք ընտրություն չունենք հաղթանակի եւ ոչ հաղթանակի միջեւ։ Մեր միակ ընտրությունը հաղթանակն է եւ մեր հաղթանակի գրավականը մեր բանակն է՝ հայ ոգու, հայ մարմնի, հայ խելքի, հայ ճարտարության արտահայտությունը, որ հայոց բանակն է։ Թող զորավոր լինի մեր բանակը եւ պաշտպան հայոց հողին, հայոց մայրերին, հայոց մանուկներին, բոլորիս։ Արցախին անշուշտ, առաջին հերթին Արցախին անշուշտ։